Անտեսանելի մարդը կարդացել ենք բոլորս, կամ գոնե ֆիլմը տեսել ենք հաստատ։ Պարզվում է, մեր քաղաքի նկարիչներից մեկի արվեստանոցում, եթե ոչ անտեսանելի, ապա կիսատեսանելի մեկն է ապրում։ Գնանք ծանոթանանք։ Անտեսանելիություն, դատարկություն, ինքնության բացակայություն, կառուցվածք, որ իր միջով բաց է թողնում դրսից եկող ինֆորմացիան, միայն որոշակի այլակերպումներով թեթևակի արտացոլելով այն։ Այսպես է բնութագրում նկարչուհի Արփինե Թոքմաջյանը իր թափանցիկ մարդկային էակ ստեղծագործությունը։ Եվ առաջին զուգահեռը, որ գծվում է մտքումդ այս կերպարին հանդիպելիս, դա Մուզիլյան հայտնի մարդն է, առանց հատկությունների։ Մենք որոշեցինք թափանցիկին դուրս հանել արևի ու մարդկանց մոտ։ Մոլորվածություն, դու չկաս, քաղաքը քեզ չի տեսնում, լղոզվել ես անընդհատ շարժվող այս ֆոնին։ Փողոց, աղմուկ, մեքենաներ, խանութներ, ապրանքներ, ռեկլամներ, գործարքներ և կոշտ այս ռացիոնալիզմի առջև կանգնած այսօրվա մարդը, հեղեղու, անդեմ ու անկերպարանք։ Ինչից առաջացավ թափանցիկ ինչ-որ մեկին ստեղծելու գաղափարը։ Գաղափարը իրականում բավականին երկար ժամանակ կար, մոտ 2 տարի ես մտածել եմ այդ կերպարի մասին։ Հասարակության մեջ այսօրվա իրավիճակը, այդ գովազդային հեղեղը, ինֆորմացիոն հեղեղը, շատ տարբեր բաների մասին մտածելուց, երբ որ անալիզ էի անում, վերջում դառնում էր թափանցիկ կերպար։ Դու այսօրվա հասարակությանը տեսնում ես այսպես, իներտ, անդեմ, անկերպար։ Ես կարծում եմ, որ հասարակության բոլոր անդամները ինչ-որ չափով, տարբեր մարդիկ տարբեր չափով դառնում են այդպիսին։ Ինֆորմացիոն հեղեղը այնքան շատ է հիմա, որ որպես պաշտպանական ռեակցիա կարող է լինել թափանցիկ, կամ ընդհակառակը այդ ամենի ազդեցության տակ մարդ կարող է կորցնել իր ինքնությունը։ Ես պատկերացնում էի, որ անպայման պետք է լինի թեթև նյութից և կիսաթափանցիկ կամ թափանցիկ և հնարավորին չափ ոչ ստաբիլ մի տեսակ հեղուկ։ Փորձեցի անել թղթից, բայց այնքան էլ չհամոզեց ինձ, հետո երկար մտածելուց հետո հանկարծ գտա այս նյութը ու տեսա, որ ամբողջովին արտահայտում է այն նյութը։ Գյոթե ինստիտուտը այս տարի Art City մրցույթ էր կազմակերպել Երևանում, որն անցկացվում էր արվեստային ներխուժում հանրային տարածք խորագրով։ Արփինե Թոքմաջյանը իր այս նախագծով մրցույթի հաղթողներից մեկը ճանաչվեց։ Միշտ մտածում էի, որ պետք է շատ ավելի լավ կլինի, երբ որ այդտեղ ցուցադրվի հասարակական վայրերի մարդկանց մեջ, ինքը դառնա մարդկանցից մեկը, և ոչ թե ցուցասրահում, որտեղ ցուցասրահում դառնում է քանդակ արձան, իսկ ամբողջ միտքը նրա մեջ էր, որ այդ օբյեկտը դիտվի որպես հասարակության մեջ անդամներից մեկը։ Այդպիսի իդեա ունեցա, որ ցուցադրվի բացօթյա տարածքում և լինի ոչ թե մի հատ, այլ մի քանի հատ, որովհետև մի հատի դեպքում կլինի ունիկալ, իսկ ամբողջ իդեան լեղում փակառակի մեջն է, որ դա պետք է, որ ինքը ներկայացնում է հակա ունիկալությունը։ Առաջարկեցի Սիրահարների այգում, որ դրվի 3 ֆիգուր, 3 օբյեկտ, մի քիչ տարբեր շարժումներով, մի տեղ քայլող, մի տեղ կանգնած, մի տեղ ծառին հենված, և շատ կուզենայի, եթե իրականացվի, այնպես լինի, որ առաջին հայացքից նույնիսկ չերևա ինքը, հետո հանկարծ հայտնաբերեն մարդիկ։ Երբ միջավայրի ազդեցության կուտակումը հասնում է իր գագաթնակետին, փախչում ենք։
Ճիշտ համակարգված այս աշխարը, որ մեր փայլուն մտքի արդյունքն էր, դուրս է եկել մեր դեմ։ Ու ամեն օր, ու ամեն ժամ ճզմում է մեզ։